Բարև ձեզ։ Բարև տղաք։ Բարև ձեզ։ Ես քաղաքապետի թեկնածու Արտյոմ Թումանյանն եմ։ Ես շատ լավ գիտեմ, շատ լավ ճանաչեմ։ Ես ձեզի ղուրբան եմ, մեր, հա, Ազիզ ջան։ Երազիմ երկիր հայրենի։ Օրինակ, դուք ինչ եք բարձրանում այս բարձր հարկերը։ Ամենաթուրտ տեղերի կվա։ Երազիմ երկիր հայրենի։ Ես, որպես քաղաքապետի թեկնածու, իմ ծրագրի մեջ կա։ Պաշտոնավարման հենց առաջին օրը, առաջի հանձնարարականը լինելու է վերելակների հարցը միանգամից լուծելու, միանգամից։ Այսօր միակ այլընտրանքային թեկնածուն ես եմ, որ կյանքում առաջին անգամ առաջադրվել եմ, ու առաջադրվել եմ Կարեն Սերոբի Դեմիրճյանի կուսակցությունով։ Ինքն է այդ ճանապարհը գնացել։ Դուք մեծ եք, ինձանից շատ լավ գիտեք, Կարեն շինարար են միշտ ասել։ Հիմա ես էլ ուզում եմ իր կիսատ թողած գործը շարունակեմ։ Ես օրինակ, ես չեմ պատկերացնում ոնց կարելի է 9 հարկ, ասենք, բարձրանալ առանց վերելակի։ Ես չեմ պատկերացնում։ 36 տարի պես Հիմա իմ ծրագրերից էս համար առաջինն է։ Տնակների ժողովուրդը բոլորը պիտի դուրս գան իմ պաշտոնավարման ժամանակ, մեխանիզմն ու ծրագիրը ունենք։ Ես այս պայքարը մտնում եմ, որտեւ Գյումրին ծանր վիճակի մեջ է։ Հայաստան, Հայաստան։ Մեր գյումրեցու լեզվով ասեմ, խոսքը պիտի եղնի տղամարդու բերանից, ճիշտ է։ Հիմա դուք ինձ ինչ եք ճանաչում, նոր ասիք որպես մարդ եք ճանաչում, ուրեմն որպես մարդ իմ խոսքս հանում եմ բերանից։ Ինձի տվեք այդ լիազորությունը եւ պահանջեք։ Ես չեմ լինելու քաղաքապետ կամ քաղաքակեր, ես լինելու եմ ձեր խոնարհ ծառան։ Այսքան բանը, շնորհակալ եմ ձեզնից։ Ձեր օրհնությունով։ Քոնն եմ որդիկն իմ ջահել հայրենի։